Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, կրկին Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Երկրի հարցը ծրագիրն է։ Հատուկ նրանց համար, ովքեր տաղավարում սպասում էին մեր գործընկեր Արտուր Կիրակոսյանին, շտապ եմ ավելացնել։ Այսօր երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է, եւ մեր ավագործընկերները տաղավարները զիջել են մեզ։ Ստուդիայում ձեզ համար 25 րոպե կաշխատի Տարոն Մանուկյանը։ Իմ հյուրերն են Արևածաղիկ մանկապատանեկան ամսաթերթի գլխավոր խմբագիր Զարուհի Բաթոյանը եւ World Vision կազմակերպության ներկայացուցիչ եւ մանուկների պաշտպանության հարցերով փորձագետ Ռոման Հարությունյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք իմ հրավերը։ Օրինակ, ձեր կազմակերպությունները ինչ ծրագրեր են կազմակերպել ապագայի համար եւ ինչ ծրագրեր եք հիմա կազմակերպում։ Ես էլ եմ շնորհակալ ընձեռված հնարավորության համար, որ կարողացանք այսօրվա հիշարժան օրը հունիսի 1-ին երեխաների միջազգային օրվա կապակցությամբ մասնակցել այս հաղորդաշարին։ World Vision-ը 1978 թվականից անմիջապես երկրաշարժից հետո մուտք է գործել երկիր։ Ներկայումս գրեթե 190 համայնքներում է աշխատում, մոտ 28000 ուրեմն ծրագրերում ընդգրկված երեխաներ ունենք։ Հիմնականում մեր ծրագրերը ուղղված են ուրեմն դժվար իրավիճակում գտնվող երեխաների բարեկեցության խնդիրների լուծմանը, հաշմանդամ երեխաների հասարակության ինտեգրմանը, լիարժեք կրթության մեջ ներառմանը, Հայաստանում երեխաների պաշտպանության համակարգի հզորացման, այսինքն այն բոլոր հարցերը, որոնք կնպաստեն երեխաների ապահով եւ բարեկեցիկ միջավայրի ստեղծմանը։ Շնորհակալություն։ Տիկին Զարուհի, մենք շատ ծանոթ ենք ձեր գործունեությանը, կարող եք այն ներկայացնել հեռուստադիտողին։ Իհարկե, Հույսի կամուրջ կազմակերպությունը եւս շատ կարեւորում է հատկապես հաշմանդամություն ունեցող երեխաների խնդիրները եւ մեր կազմակերպությունը համոզված է եւ հավատում է, որ բոլոր երեխաները պիտի սովորեն միասին, որպեսզի իրենց մանկությունը միասին անցնի եւ ապագայում էլ իրենք մեկ լիարժեք հասարակության անդամ լինեն։ Մենք շատ սերտ համագործակցում ենք եւ կրթության գիտության նախարարության հետ, հատկապես ներառական կրթության ոլորտում, այսինքն օգնում ենք դպրոցներին, հանրակրթական դպրոցներին, որպեսզի այդ դպրոցները կարողանան բոլոր երեխաների համար հավասար կրթության հնարավորություն ընձեռեն։ Մենք աշխատում ենք ընդհանրապես հանրապետությունում եւ Տավուշի մարզի տարբեր գյուղերում եւ համայնքներում ունենք համայնքային կենտրոններ եւ երեխայի զարգացման կենտրոններ, որոնք գործում են համայնքի բոլոր երեխաների համար։ Ունենք Արևածաղիկ մանկապատանեկան ամսաթերթը, որը ստեղծում են ամբողջությամբ երեխաները, ֆոտո-վիդեո ակումբներ ունենք, որտեղ երեխաները սովորում են տարբեր հմտությունների, մեդիա հմտությունների, որպեսզի այդ ամենով կարողանան նաև արտահայտել իրենց կարծիքը, իրենց մտահոգությունները, նաև կարողանան բարձրաձայնել իրենց իրավունքների մասին։ Դուք խոսեցիք տարբեր մարզերից, օրինակ կարող եք պատմել Դովեղ գյուղի դեպքի մասին եւ ինչպես եք դատապարտում այդ դեպքը։ Իհարկե մենք խոսեցինք հաղորդումից առաջ էլ փոքրինչ խոսեցինք այն մասին, որ Երևանում երեխաները գուցե ունեն այդ հնարավորությունը տարբեր խմբակների, ակումբների, ստեղծագործական միությունների անդամակցելու, մասնակցելու, ցավոք մարզերում այլ է խնդիրը եւ հատկապես սահմանամերձ գոտիներում, քանի որ մենք աշխատում ենք նաեւ Տավուշի մարզում եւ ունենք համայնքային կենտրոններ եւ այ վերջերս այդ դեպքերի հետ կապված էլ հենց այդ գյուղերում էլ ունենք երեխաներ ու կենտրոններ, որտեղ երեխաները պատերազմի մասին գիտեն ցավոք ոչ միայն ֆիլմերից կամ համակարգչային խաղերից, այլ իրենք ապրում են նաեւ այդ ամենօրյա կյանքով եւ հատկապես այս երեխաների պաշտպանությունը այսօր շատ կարեւոր է հանրապետության համար, որպեսզի երեխաներ ունենան ոչ միայն անհոգ մանկություն, այլ նաև ապահովված լինեն, պաշտպանված լինեն պատերազմներից եւ կարողանան իրենց խաղաղ մանկությունը, իրենց կրթությունը ստանալ իրենց համայնքում, իրենց գյուղում եւ ստիպված չլինեն թողնել իրենց տունը, բնակավայրը, տեղափոխվել մայրաքաղաք կամ գուցե նաև այլ երկիր։ Ես հատուկ շեշտեցի Դովեղ գյուղը, քանի որ այնտեղ գնդակոծվել էր մանկապարտեզը, որտեղ, ինչպես գիտենք, երեխաներն են։ Այո։ Մնում, իսկ շնորհակալություն հարցին պատասխանելու համար։ Պարոն Ռոման, իսկ ինչպիսի օրենքներ կան երեխաների իրավունքների պաշտպանության համար։ Ես կուզենայի հստակեցնել, որ նախ Հայաստանում բավականին
օրենքները բավականին շատ են, բավականին ուրեմն երեխաների իրավունքներից են բխում, այսինքն մենք ունենք բավականին հարուստ օրենսդրական դաշտ։ Այլ հարց է թե որքանով են այդ օրենսդրական ուրեմն փաստաթղթերը կյանքում իրական ձևով իրանց դերը եւ նշանակությունը ունենում։ Այսօր հենց մեր հասարակական կազմակերպությունների քաղաքացիական հասարակության նաև խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք այդ օրենքների առաքելությունը իրոք նպաստավոր եւ թիրախային դարձնենք, այսինքն յուրաքանչյուր երեխա կարողանա բարեկեցիկ միջավայրում մեծանա, այսօր հնարավորություն ունենան հաստատությունում գտնվող երեխաները վերամիավորվեն իրենց կենսաբանական ընտանիքների հետ, չէ՞ որ խոսում ենք անընդհատ երեխաների իրավունքների մասին, իսկ ինձ օրինակ համար առանձնահատուկը այն է, որ երեխան ինչքանով է հնարավորություն ունենում ընտանեկան միջավայրում մեծանալու, որովհետև շատ կարևոր է, որ երեխան սիրո, հարգանքի, հոգատարության պայմաններում մեծանա, որովհետև այդ ժամանակ մենք կարող ենք ասել, որ երեխայի բոլոր իրավունքները իրագործվում են եւ երեխան հետագայում հասարակության համար կարող է մեծանալ եւ դառնալ լիարժեք այս հասարակության մասնիկը։ Ինձ թվում է նաև մեր World Vision-ի ծրագրերը հիմնականում ուղղված են, որպեսզի խոցելի երեխաների եւ խոցելի ընտանիքներում գտնվող երեխաների համար ստեղծենք եւ նպաստենք այդ միջավայրի ուրեմն բարեկեցության ստեղծմանը, որպեսզի հաստատություններից նույն երեխաները վերադառնան իրենց ընտանիքներ, կարողանան դպրոց հաճախել, ի վիճակի լինեն համայնքում այցելել ժամանցային կենտրոններ, որտեղ այսօր ցավալի է, բայց պետք է նշեմ, որ շատ համայնքներում երեխաների համար զբաղմունքները բավականին քիչ են եւ օրինակ երեխաներին որ հարցնում ես ինչ ես որ մեծանաս ինչ ես դառնալու, նույն իր մտահորիզոնում շատ աղքատ է պատկերացումները, թե ինքը ինչ կարա դառնա, որովհետեւ ընդամենը 1, 2, 3 իր համար պատվելի ինչ որ հետաքրքրություններ կարա լինի, ասենք մեկ երեխա ասեց, որ ես որ մեծանամ ուսուցիչ եմ ուզում դառնամ, բայց մեր դասարանում ընդամենը սովորում են մի քանի երեխաներ, կոմպլեկտավորված դասարան է, այսինքն հնարավոր է որ այդ դասարանն է փակվի, այսինքն երեխաները որքանով են իրենց ապագան իրենց համայնքում պատկերացնում, քանի որ այսօր գաղտնիք չէ, որ մեր համայնքները շատ ուժգնորեն դատարկվում են, այսինքն մենք պետք է հնարավորինս պայմաններ ստեղծենք, որպեսզի երեխաները իրենց հետաքրքրությունը եւ ժամանցը կարողանան ապահովել հենց իրենց իսկ միջավայրում։ Փորձեմ հարցը շարունակել, իսկ դուք նշեցիք, որ շատ օրենքներ կան, իսկ ովքեր պետք է այդ օրենքները իրականացնեն ձեր կարծիքով, պաշտոնյաները, թե նաեւ հասարակությունը։ Ինձ թվում է դա երկկողմանի գործընթաց է եւ հասարակությունը պետք է իրազեկված լինի իր իրավունքների մասին եւ պետությունը պետք է ստեղծի այն հնարավոր ծառայությունները, որոնք հասանելի կլինեն ուրեմն յուրաքանչյուր երեխայի, յուրաքանչյուր ընտանիքի համար։ Նույն մենք մեր ծրագրերի միջոցով բազմաթիվ գործողություններ ենք իրականացնում, որպեսզի բարձրացնենք եւ ընտանիքի անդամների եւ երեխաների իրազեկումը իրենց իրավունքների վերաբերյալ։ Իհարկե զուգահեռ նաեւ ես նշեցի, որ մեր ծրագրերը ուղղված են երեխաների պաշտպանության համակարգի հզորացմանը եւ ստեղծմանը, այսինքն մենք համայնքային մակարդակում փորձում ենք հնարավորինս մատչելի դարձնել այն արկա եւ ստեղծվող ծառայությունները, որոնք անմիջապես կարձագանքեն երեխայի կարիքներին։ Ես մի բան եմ ուզում ավելացնել, Տարոն ջան, որ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ ասել է երեխայի իրավունքների պաշտպանությունը, որովհետև երբեմն մարդիկ մտածում են, որ երեխայի իրավունքը ոտնահարել նշանակում է նրան բռնության ենթարկել, ծեծել եւ այլն։ Իհարկե դա եւս երեխայի իրավունքի ոտնահարում է, բայց եթե մենք երեխաներին չենք պաշտպանում, չենք իրացնում նրանց այդ բոլոր իրավունքները, օրինակ, եթե մենք երեխային չենք տալիս կրթության հնարավորություն, եթե մենք երեխային չենք տալիս ժամանցի հանգստի հնարավորություն, օրինակ իր իր տարիքին համապատասխան աշխատելու հնարավորություն, իր սիրած գործով զբաղվելու, կարծիքի արտահայտման հնարավորություն, դա եւս երեխայի իրավունքի ոտնահարում է։ Այսինքն, եթե մենք այդ բոլոր հնարավորությունները, որոնք որ ամրագրված են եւ Հայաստանի օրենքներով եւ ՄԱԿ-ի կոնվենցիայով, որը Հայաստանը վավերացրել է, եթե մենք այդ բոլոր հնարավորությունները չենք տալիս երեխային, դա եւս երեխայի իրավունքի ոտնահարում է։ Այսինքն շատ կարեւոր է, որ այն ամենը, ինչ որ գրված է
այդ բոլոր լավ օրենքներում ու բոլոր լավ փաստաթղթերում, որ կարողանա դրանք իրականություն դառնալ եւ կյանքի կոչվել։ Եվ դրա համար շատ կարեւոր է նաեւ, որ երեխան եւ նրա ընտանիքը, նրա ծնողները կամ խնամակալները իմանան իրավունքները։ Ինչ իրավունքներ ունեն երեխաները, ծանոթ լինեն իրենց իրավունքներին։ Ամենակարևորը հենց սա է, երբ մարդ գիտի իր իրավունքը, շատ դժվար է դա ոտնահարել ամեն դեպքում։ Ես կուզենայի նաեւ ավելացնել, որ օրինակ համայնքներում երեխաների հետ շփվելիս, ասենց մեծ ոգևորվածությամբ եմ ասում, որ գործ ունենք բավականին խելացի, հետաքրքրված, իրենց համայնքի համար նույնիսկ շատ մտահոգված երիտասարդ մարդկանց հետ, որոնք իրոք լի են դրական էներգիայով, լի են կյանքի նկատմամբ իրենց դրական մոտեցումներով, բայց ցավոք երբեմն բախվելով հասարակության հոգնած, կարծրացած մի զանգվածի հետ, որոնք իրենք չեն հավատում, որ կարող է Հայաստանը երբևիցե խնդիրներից ձերբազատվի, երբևիցե ուրեմն իրենց համայնքները պետք է ծաղկեն եւ բարգավաճեն, նույն երեխաների մոտ այդ բախման արդյունքում տեղի ունենում, որ իրենք նահանջում են իրենց այն երազանքներից, որը ես մտածում եմ, որ դա մեր ամենամեծ չարիքն է, այսինքն մենք պետք է նպաստենք, որ այն սերունդը, որը պատրաստի իրանց երազանքներով են գալի, այսինքն մենք պետք է անենք ամեն հնարավորը, որպեսզի երեխաները կարողանան այդ ամեն ինչը իրոք կյանքի կոնչեն, որովհետև նույն այնպիսի խնդիրներ կարող են բարձրացնել, այնպիսի իրենց նույն կրթության process-ից այնպիսի հարցերի մասին խոսեն, իրենց ընտանիքի տարբեր խնդիրների մասին խոսեն, որ նույնիսկ զարմանում ես, որ լինելով այդքան երիտասարդ կյանքի փորձ չունենալով, իրենք այդքան նրբանկատորեն կարողանում են կյանքի այդ դասերը քաղեն եւ նույնիսկ շատ գրագետ ձևով քեզ ներկայացնեն։ Այսինքն մենք պետք է կարողանանք խելացի ձևով ուղղորդենք մեր երիտասարդներին, երեխաներին, որպեսզի իրոք մենք ունենանք այն մեր երազելի հասարակությունը, որին ձգտում ենք։ Շնորհակալություն հարցին սպառիչ պատասխան տալու համար։ Տիկին Զարուհի, մի շատ կարևոր խնդիր էլ կա, որից երեխաներին պետք է պաշտպանեն ծնողները։ Դա հեռուստատեսային աղբի մասին է, որի մասին մենք բազմիցս խոսել ենք։ Ինչ կարծիք ունեք, ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Ես կարծում եմ, որ առաջնային բանը, որ կարող են անել ծնողները, դա երեխաներին օգնել, որ կարողանան անդամակցել տարբեր հասարակական կազմակերպությունների, տարբեր մշակութային միջոցառումների մասնակցեն, կամավոր որպես լինեն, որովհետև փոքր տարիքից երբ երեխաները մասնակցում են, չգիտեմ, տարբեր հեռուստահաղորդումների, տարբեր խմբակների, դա կլինի սպորտային, նկարչական կամ ստեղծագործական, այլ ինչպես հաղորդման սկզբում նշեցի, այս ամենը երբ լցնում է երեխաների կյանքը եւ իրենք շատ ավելի հետաքրքիր բաներով են զբաղվում, շատ հաճախ թե հեռուստատեսության եւ թե փողոցի աղբը չի կարողանում այն ազդեցություն ունենալ, որը այսօր ունի երեխաների վրա։ Իհարկե շատ կարեւոր է, որ հեռուստաընկերությունները եւ ընդհանրապես լրատվամիջոցները կարողանան նաեւ այն հնարավորությունը տալ երեխաներին, ինչպես օրինակ տալիս է Երկիր մեդիան, ձեր հեռուստաընկերությունը, ձեր հաղորդումը որ կա, դա եզակի հաղորդումներից է, որ պատրաստվում է երեխաների կողմից։ Նման մի նախաձեռնություն է նաև օրինակ Արևածաղիկ ամսաթերթը, որ ամբողջությամբ պատրաստում են երեխաները, հա։ Երբ նման բաներով են զբաղված երեխաները, նրանց վրա վատ ազդեցություն գործելը շատ դժվար է։ Եթե նույնիսկ կա այն վատը, ինչը որ մեզ այսօր շրջապատում է, դա չի կարող այնքան ողբերգական լինել, որքան որ այն դեպքում, եթե երեխան անելիք չունի եւ պարզապես միակ փրկությունը նրա հեռուստացույցն է կամ փողոցը, որովհետեւ ծնողները եւս օգնության կարիք ունեն։ Միայնակ ծնողները չեն կարող որպեսզի պաշտպանեն իրենց երեխաներին, պիտի հեռուստացույցը անջատած պահեն։ Իսկ դա անհնար է, գիտես, այնպես որ շատ կարծում եմ լավ կլինի, որ փորձեն երեխաներին օգնել տարբեր խմբակների անդամակցել եւ իրենց ամբողջ օրը զբաղված լինի։ Շնորհակալություն։ Իսկ դուք ինչ կարծիք ունեք այս արժի շուրջ, պարոն Ռոման։ Ես կուզենայի ասել, որ սերիալների ողողված լինելը մեր ամեն ուրեմն հեռուստաալիքում դա իր բացասական ազդեցությունը չի կարող ունենա, որովհետև նույնիսկ երբեմն աշխատանքից վերադառնում ես հոգնած, ուզում ես մի հետաքրքիր ինֆորմատիվ ինչ-որ մի հեռուստահաղորդում գտնես եւ շատ դժվարությամբ ես երբեմն հաջողվում է, երբեմն ոչ, որովհետև գրեթե
ամբողջ հեռուստաժամը ողողված է հեռուստասերիալներով։ Կարծում եմ դա պետական մոտեցում պետքա լինի, պետքա հնարավորինս վերահսկվի թե ուրեմն այդ ֆիլմերի բովանդակությունը, ֆիլմերի ուսումնասիրություններ նույն երեխաների կողմից անցկացվի եւ ամբողջ սերիալի գրեթե 80%-ը երեխաները նշել էին, որ ագրեսիա է ներշնչում, մենակ 3%-ը, որ ֆիլմի ամբողջ տևողության ժամանակ ուրեմն որևիցե բովանդակություն է իրանից ներկայացրել։ Այսինքն եթե մենք չփոխենք մեր ավելի ոնց ասեմ պետական մոտեցումը այդ խնդրին, ինձ թվում է ուղղակի արգելելով եւ երեխային չթողելով որպեսզի հեռուստատեսությունից օգտվի, ինձ թվում է դա դժվար է։ Նույնը ոնց որ չգիտեմ արգելված պտուղը քաղցր է եւ ինձ թվում է մենք չենք կարող ուղղակի արգելելով խնդիրը լուծել։ Շնորհակալություն։ Տիկին Զարուհի, օրինակ մենք քաղաքում բնակվող երեխաներս շատ հնարավորություններ ունենք, իսկ կան շատ սահմանամերձ գյուղեր, նաև Հայաստանում, որտեղ բնակվող երեխաները ուղղակի հնարավորություն չունեն այցելելու տարբեր թանգարաններ ու թատրոններ։ Ինչ եք կարծում, ինչպես կարելի է լուծել այդ խնդիրը։ Ճիշտն ասած Երևանում եւս այդ հարցը բավականին դժվար է, որովհետեւ դրանք ավելի շատ կենտրոնացած են, կենտրոնում են, հա, որովհետեւ օրինակ հեռակա համայնքում Երևանի թեկուզ ծայրամասում ապրող երեխան, եթե օրինակ պիտի ինչ-որ նկարչական խմբակի գնա կամ երաժշտական դպրոց եւ այլն, ամեն համայնքում չէ որ այդ հնարավորությունը կա։ Սա եւս արդեն խնդիր է։ Իհարկե շատ ավելի լուրջ է խնդիրը գյուղերում եւ մարզերում, որովհետեւ այդ հնարավորությունը եւս չկա։ Շատ կարևոր է այս դեպքում նաև հասարակական կազմակերպությունների եւ մշակութային օջախների գործունեությունը, որովհետեւ ցավոք այսօր հիմնականում հասարակական կազմակերպություններն են այդ բոլոր այսպես ասած խմբակները ստեղծել երեխաների համար, որ երեխաները հաճախում են տարբեր, չգիտեմ, կարող է լինել նկարչական խմբակներ, բանավեճի ակումբներ, ֆոտո-վիդեո դասընթացներ, օրինակ ինչպես մենք Տավուշի մարզում ենք կազմակերպում, բայց դա հույսի կամուրջի գործունեությունն է, կամ մշակութային օջախները, որոնք ընդհանրապես չեն գործում եւ երեխաները նույնիսկ չգիտեմ, չկան այգիներ, չկան զբոսայգիներ, որտեղ կարող են ուղղակի զբոսնել, հանդիպել երեխաներին, չկան խաղահրապարակներ երեխաների համար նախատեսված։ Այս ամենը իսկապես շատ լուրջ խնդիր է եւ երեխաները բնականաբար ամեն օր չէ որ կարող են գալ Երևան։ Շատերը նրանցից նույնիսկ Երևանում չեն եղել, այսինքն այսպիսի եզակի օրերին են շատ հաճախ մարզերից երեխաները գալիս Երևան ու նորից վերադառնում իրենց գյուղը, որը ամբողջությամբ կտրված է մայրաքաղաքից։ Սա շատ լուրջ խնդիր է, կարծում եմ նորից այստեղ դեր ունեն նաև դպրոցները, որովհետև դպրոցները եւս կարող են դասերից հետո արտադասարանական ակումբներ ստեղծել ու դրա համար շատ գումարներ եւ շատ ջանքեր անհրաժեշտ չէ։ Պետք է նաև ցանկություն։ Իսկ ինչպես Ռոմանը նշեց, երեխաները շատ ավելի ակտիվ են մարզերում, շատ նախաձեռնող ու շատ խելացի եւ շնորհալի։ Իրենց հարկավոր է շատ փոքր հնարավորություն տալ եւ իրենք ամեն ինչ կանեն։ Շատ հաճախ մարզերի երեխաները ավելի շատ են ոգևորվում եւ ավելի պատրաստական են այդ ամենը անել, քան Երևանում բնակվող երեխաները։ Եվ այս դեպքում դպրոցները եւս կարող են տալ երեխաներին այդ հնարավորությունը, որպեսզի երեխաները իրենք այդ ամեն ինչը անեն։ Իսկապես հավատացեք, որ երեխաները դա կարող են նաեւ ինքնուրույն անել։ Այսինքն պետք է տալ նաեւ նրանց ազատություն ինչ-որ բաներ նախաձեռնելու, ակումբներ ստեղծելու, նախաձեռնություններ անելու, ակցիաներ կազմակերպելու, որը որ շատ արդյունավետ է լինում, ես մեր փորձից եմ ասում։ Շնորհակալություն։ Պարոն Ռոման, անգամ մենք երեխաներս գիտենք, որ մի քանի շաբաթ առաջ Հայաստանում տեղի ունեցան ընտրություններ։ Օրինակ, կուսակցությունները ներկայացրեցին իրենց նախընտրական ծրագրերը, իսկ այդ ծրագրերի որ կետերն էին նվիրված երեխաներին եւ ինչ էր ասվում այդ կետերում։ Ցավոք ընտրության քարոզարշավի մեջ շատ քիչ հատված էր նվիրված երեխաների մասին, ավելի շատ գնում էր սոցիալական խնդիրների լուծման ուղղված, որը իհարկե երեխաներին է վերաբերվում։ Ներկայումս ես կուզենայի ասել, որ կա նույն պետության նախաձեռնությունն է 2012-16 թվականների համար մշակվում է երեխաների պաշտպանության ազգային ծրագիրը, որը Եվրոմիության պարենային ծրագրի շրջանակներում է,
իրականացվում եւ այնտեղ հիմնականում ներառվելու են այն հիմնական նախապայմանները, որոնք այդ իմ կողմից նշված թվականների համար որոշակի բարեփոխումներ են ենթադրում։ Ինձ թվում է նույն մենք որպես հասարակական կառույց մեծ հույսեր ենք կապում այդ ուրեմն ազգային ծրագրի հետ, որովհետև նույն հասարակական կազմակերպություններն են մասնակցել եւ մեր կողմից առաջադրվել են այն հիմնական խնդիրները, որոնք մենք տեսնում ենք առաջիկա տարիների համար։ Ես ճիշտն ասած կոնկրետ ուղղվածություն չեմ տեսել նույն ընտրության քարոզարշավում երեխաների մասին հատկացվող օրենսդրական, չգիտեմ, կամ որևիցե բարեփոխումների ուղղված ծրագրեր, բայց հույսով եմ, որ նոր կառավարությունը, որը կստանձնի հետագա իր կողմից աշխատանքը անմասն չի թողնի եւ երեխաների պաշտպանությունը եւս գերակաուղություն կդառնա մեր պետության համար, որպեսզի ուրեմն մենք այդ բոլոր խնդիրները հույս ունենանք, որ իրենց լուծումները կունենան։ Բացի այդ, մի շատ կարևոր բան ես ուզում եմ նշել, քանի որ դու անդրադարձար ընտրություններին, ծրագրերը չգիտեմ ինչպես, բայց կար մի բան, որը իսկապես ոտնահարում էր երեխաների իրավունքը այդ նշված ընտրությունների ժամանակ, եւ երեխաներին ներգրավել էին քարոզարշավներում, այդ ընտրությունների ժամանակ, ինչը իսկապես իրականում արգելվում է։ Եվ մենք շատերս գիտենք, որ շատ երեխաներ նաև բռնի ուժով էին, այսինքն իրենց կամքին հակառակ էին մասնակցում այդ քարոզարշավին, ինչը երեխայի իրավունքների կոպիտ ոտնահարում է եղել։ Հուսամ, որ նաև հետագայում այդ կոպիտ խախտումներից մենք զերծ կլինենք եւ Հայաստանի Հանրապետության համար եւ պաշտոնյաների եւ տեխնացուների համար ամենակարևորը գերական կլինի երեխայի իրավունքը ամենից բարձր տեղում կգնահատեն դա։ Շնորհակալություն։ Պարոն Ռոման, օրինակ մենք Երկիր մեդիայի աշխատակիցներս մանկական երկրի կոնկրետ մի քանի օր առաջ քաղաքապետարանի դիմաց կազմակերպեցինք մի ցույց։ Մենք որոշել էինք տեսնել քաղաքապետարանի որևէ մի պաշտոնյայի եւ պահանջել նրանից, որպեսզի նրանք բարեկարգեն մեր բակերը։ Այն չեք կարծում, քաղաքացիները կամ երեխաները հենց կարող են իրենց հարցերը լուծել այդպիսի ցույցերի միջոցով։ Ցավոք մեր պետությունում բակերի բարեկարգման աշխատանքները միայն տեղի են ունենում նախընտրական քարոզարշավի շրջանակներում, նույն ասֆալտապատումը, չգիտեմ, երեխաների համար մի քանի ինչ-որ զբաղմունքային ատրակցիոններ կառուցելը, բայց ես դա լուծում չեմ տեսնում, որովհետև դա երեխաների լավագույն շահի մտահոգվածությունից փաստորեն տեղի չի ունենում, այլ կարելի ասել իրենց քարոզարշավի իրենց արժեքը բարձրացնելու նպատակով է հիմնականում։ Ես ուղղակի այստեղ կարելի իմ բարեմաղթանքը ասել, որ հույս ունենք, որ հետագայում իրոք երեխաների համար ժամանցային կենտրոնները, բակերի բարեկարգումը ոչ միայն կենտրոնում կլինեն, այլ Երևանի գրեթե բոլոր համայնքներում, մարզերում, որովհետև իրոք այսօր շատ լուրջ խնդիր է, որ երեխան ինքը իր համայնքում հնարավորություն չունի բակում զբաղմունքը ունենալու, որովհետև կամ ավտոտնակներ են, կամ քանդված վիճակ կա, կամ մեքենաներ են, որտեղ երեխաներին արգելվում է խաղալ, այսինքն դա եւս պետքա պետական մոտեցում լինի ոչ միայն Երևանում, այլ նաեւ ամբողջ Հայաստանի ուրեմն շրջաններում։ Եվ բացի այդ, ես ուզում եմ ավելացնել, որ այս խնդիրը ոչ միայն քաղաքապետի եւ քաղաքապետարանի խնդիրն է, մենք պետք է հասկանանք, որ սա յուրաքանչյուրի խնդիրն է, որովհետեւ բացի քաղաքապետից մեր քաղաքում կան նաեւ վարչական շրջանի ղեկավարներ, հա, ամեն համայնք ունի իր ղեկավարը։ Դա նաեւ ղեկավարի խնդիրն է։ Դա նաեւ հենց իրենց երեխաների խնդիրն է, որովհետեւ մենք երեխաներս էլ հա շատ լավ գիտենք, դուք էլ գիտեք, որ նաև այդ բարեկարգված բակերը շատ դժվարությամբ են պահպանվում, այսինքն հոգատարություն եւ հոգատար վերաբերմունքը եւս բացակայում է, եկեք խոստովանենք, որ իսկապես շատ բաներ կարող են երեխաները նաև անել ու նախաձեռնել։ Ես ողջունում եմ ձեր նախաձեռնությունը, դուք շատ ճիշտ եք անում եւ պետք է շատ համարձակ լինել ձեր ցանկություններն ու պահանջները ներկայացնելիս, որովհետեւ իսկապես այս քաղաքում յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր պաշտոնյա պիտի պաշտպանի ձեր իրավունքները եւ պիտի ամեն ինչ անի ձեր երջանիկ մանկությունը ապահովելու համար, բայց դուք դրան պիտի անպայման մասնակից լինեք։ Դուք ինքներդ նաեւ պիտի աջակցեք, որպեսզի օգնեք մեծահասակներին ինչ որ բան ճիշտ անել, ինչ որ բան ավելի լավ անել եւ հետագայում նրանց արածը ավելի շատ պահպանել։
Ես ուղղակի այստեղ կուզենայի նաև ավելացնել, որ նույն World Vision գազམ་ակերպությունը հաջողություն է ունենում, երբ որ համայնքի հետ մենք այն համայնքներում, որտեղ աշխատում ենք եւ համագործակցում ենք համայնքի բնակիչների հետ, նույն համայնքի ղեկավարի հետ համագործակցության շրջանակներում հաջողվում է ստեղծել երեխաների համար նախատեսված վայրեր, բայց World Vision-ը Հայաստանի ոչ բոլոր համայնքներում է գտնվում, խնդիրը այն է, որ պետքա ոչ թե հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ դա միայն տեղի ունենա, այլ նաև համայնքի ղեկավարները իրոք մտահոգված լինեն, որպեսզի այդ խնդրի եւս ուշադրություն դարձնեն։ Ցավոք ամբողջ խնդիրը գիտես ինչու՞մն է գալի, որ այսօր Հայաստանում երեխաների ուղղված խնդիրները ավելի շատ դեբատների հիմնականում դաշտում են գտնում, քան առարկայական մտահոգություն ունեն, այսինքն ինչքանով ենք մենք համարում, որ երեխաների խնդիրները գերակա ուղղություն են մեր կոնկրետ քայլերը կազմակերպելու առումով, ինչքանով ենք մենք առարկայական հաջողություններ ունենում, սկսած բակերում երեխաների համար նախատեսված վայրեր պատրաստելով, հեռուստահաղորդումները երեխաներին ավելի հարմարեցված դարձնելով, օրենսդրական դաշտը ուրեմն ավելի արդիական եւ ուրեմն կիրառելի դարձնելով ամբողջ հարցը դրանում է գալի, որովհետեւ մենք կարող ենք մեր հաշվետվություններում, մեր խոսքում բավականին գեղեցիկ խոսանք, որ ունենք բավականին շատ լավ օրենսդրական դաշտ, բավականին աշխատանքներ են կատարում, այսքան գումար է հատկացվում, ուղղակի պետք է կյանք շրջադարձ կատարենք ու տեսնենք ինչքանով այսօր մեր ընտանիքում գտնվող երեխան իրան լավ զգում, ինչքանով է ծնողը տեղեկացված իր երեխայի իրավունքների մասին եւ ինչքանով ենք մենք ծնողին օգնում, որպեսզի երեխայի համար այդ բարեկեցիկ միջավայրը ստեղծենք։ Ցավոք մեր ժամանակը սուղ է եւ վերջի հարց խնդրանքը։ Կարող եք երկուսդ էլ ձեր մաղթանքները հղել այս տոնի կապակցությամբ երեխաներին։ Իհարկե կարող ենք, ցանկությունները մեծ են, ես ուղղակի մի բան եմ ցանկանում, որ միշտ ժպիտը երեխաների դեմքից անպակաս լինի, իսկ երեխայի ժպիտը նշանակում է, որ ինքը իրեն բավարարված է զգում, ինքը ապրում է հոգատար միջավայրում, ինքը շրջապատված է վստահելի մարդկանցով, այսինքն իրոք երեխան հնարավորություն ունենա, որ իր համար այդ լավ, գեղեցիկ միջավայրը ունենա եւ հետագայում զարգանա եւ դառնա որպես հասարակության համար պիտանի եւ արժանավայել քաղաքացի։ Շնորհակալություն։ Ես իմ թևնոց ուզում եմ քեզ նվիրել, որի վրա գրված է հավասար հնարավորություններ բոլորին, ուզում եմ դու քո ձեռքին կրես եւ մենք բոլորին սա նվիրում ենք, որովհետեւ մաղթանք ունենք նաեւ, որ հավասար հնարավորություններ ստեղծվեն մեր երկրում բոլոր երեխաների համար, հատկապես հաշմանդամություն ունեցող երեխաների, որովհետև եթե հաշմանդամություն ունեցող երեխաների համար ստեղծված են բոլոր պայմանները եւ եթե նրանք պաշտպանված են բոլոր երեխաները, որովհետև այն դպրոց, այն միջավայրը, որը հարմար է դժվարություններ ունեցող երեխային, դա հարմար է բոլորին։ Եվ մի մաղթանք մի ուղերձել նաեւ ուզում եմ մեծերին, եթե թույլ կտաս իհարկե, որովհետև գիտեմ, որ երեխաները որևէ խտրականություն կամ տարբերություն չեն դնում իրենց ընկերների միջև։ Ես ուզում եմ, որ մեծերը դա սովորեն նաև երեխաներից։ Ուզում եմ, որ երեխաներին հնարավորինս շատ ազատություն տան միմյանց հետ շփվելու, արտահայտվելու, ստեղծագործելու եւ ավելի շատ հետևեն երեխաներին, թե ինչպես են իրենք վերաբերվում միմյանց, իրենց շրջապատող աշխարհին եւ ընդհանրապես մարդկանց։ Եվ իհարկե շատ շնորհակալ եմ այս գեղեցիկ առիթը ընձեռելու համար մեզ։ Երկրի հարցը ծրագիրն էր Երկիր մեդիայի եթերում։ Ստուդիայում ձեզ համար աշխատեցի ես, Տարոն Մանուկյանս։ Երկրի հարցի հաջորդ թողարկումը կարող եք դիտել երկուշաբթի։ Հաղորդումը կվարի Արտուր Կիրակոսյանը։ Բարի գիշեր։